Ռուսաստանի հայերի օկնությունն է շտապ օկնության մեքենաները հասան Վրաստանի սահման ու կանգառան։ Վրաստանը նորից խոչընդոտել է Հայաստան եկող հումանիտար օկնությունը։ Լարսով դուրս են գալիս Ռուսաստանից, գնում են մի 3 կիլոմետր, հասնում են վրացական Կազբեկի։ Լարսում խնդիր չկա, խնդիրներ եթե առաջացել են, ես չգիտեմ, բայց թե ինչ է կատարվում դրանից հետո Ռուսաստանից դուրս գալուց, ես չեմ կարող ասել։ Շտապ օգնության մեքենաները գնել են անհատներ, Մաքսակետում առաջացած բարդությունների պատճառը դա է։ Առաջիկայում Հայաստան կգա շտապ օգնության մեքենաների ևս մեկ խմբականակ։ Մանու Իրիցյան, ժամը լրատվական։